Ներ, պարոն քաղաքապետ, ես կարծում եմ, որ տարբեր թեմաներին անդրադառնալու նիստերին այդ միտումը պայմանավորված է ավելի շատ նրանով, որ այլ ավելի հարմար հարթակներ, քննարկման հարթակներ դուք չեք ստեղծել եւ դրա համար մենք մեզ ուզող հարցերը բարձրաձայնում ենք այստեղ եւ այդպիսի մի հարց Հազար ներողություն կներեք, այդ հարթակը դուք ինքներդ ձեզ կարող եք ստեղծել, ավականին կարող է որոշում մի հատ նախագիծ բերել, այդ նախագծով սահմանել Այդ այդ հարթակները մեկի տեղը հազարած ստեղծեք, սա լրիվ ձեր ձեռքն է, կներեք, դա էլ մենք պետք է անենք։ Բերեք նախագիծ, դուք կարող եք բերել 65 ավականու անդամ կա, ամեն մեկը իրավունք ունի բերի, որ ասի, գիտեք ինչ կա, ավականու նիստի ժամանակ որ պահին, որ ավականին ուզեց, ինչ շորով ուզեց, ինչ տեսքով ուզեց, ինչ լեզվով ուզեց, ինչ հարց ուզի կարա տա, ինչ պատասխան ուզի կարա ստանա, Այդ բերենք ստե օրակարգից չհանենք, մցնենք, քվեարկենք, ինչ ուզենք անենք։ Սա ձեր ձեռքերում է, կոնկրետ ձեր, պարոն Խաժակյան, համեցեք։ Շնորհակալություն, ինձ ընթացիկ կարգավորումները թույլ տալիս են իմ պատկերացրած հարցը բարձրաձայնելու։ Եվ այն վերաբերում է քաղաքապետարանի կողմից իրականացվող եւ ոչ այնքան խնդիրը քաղաքապետարանից եկող մրցույթների գործընթացին, որովհետեւ դուք գիտեք, որ այս ընթացքում բազմաթիվ շինարարություններ կանգնած են այն պատճառով, որ տեղսկողություն չի իրականացվում եւ ես ինչու եմ ուզում սրա մասին խոսել, որովհետեւ ամեն անգամ, երբ այս ամբիոնից քննարկում ենք, թե ինչ խնդիրներ կան շինարարությունների հետ կապված, անընդհատ հնչում են ելույթներ, որ գիտեք, մենք ամեն ինչ հասցրել ենք, ժամանակին արել ենք, բայց այս գնումների օրենքը, այս օրենսդրությունը այնքան վատն է, որ ընթացքը նորմալ չի լինում։ Բայց փաստորեն ամենամեծ, ինչպես հայտնի արտահայտությունն է ասում, կառավարությունը ունքը սարքելու փոխարեն աչքն էլ տվեց հանեց, եւ հիմա փաստորեն մենք ունենք մի իրավիճակ, երբ տեխնիկական հսկողություն իրականացնողները եւ ոչ միայն նրանք, նաեւ շինարարներից պահանջվում է շատ մեծ ծավալի բանկային երաշխիք, եւ փաստորեն այս գնումները կանգնում են, շինարարությունը կանգնում է, որովհետեւ չեն ներկայացվում համապատասխան երաշխիքները։ Եվ ինձ հետաքրքիր է, մենք տարիների, այս 1.5 տարիների ընթացքում անընդհատ խոսում էինք, որ քաղաքապետարանը պատրաստում է առաջարկություններ կառավարության ազգային ժողովին, որպեսզի այս օրենքը համապատասխանեցվի, բարեփոխվի։ Եվ ես ուզում եմ հասկանալ, եթե հիմա սա ձեր պատկերացրած բարեփոխումն է, կամ եթե ձեր պատկերացրածը չէր, բայց քաղաքապետարանը չի առարկել այս փոփոխություններին, ինչպես ենք մենք այս իրավիճակը պատկերացնում, երբ մասնակցում են մրցույթներին, այդ թվում եւ դեպքեր, երբ միակ մասնակցողն է լինում կեղծ բանկային երաշխիքով։ Իհարկե սրա հետ կապված հարցերը առանձին են, բայց ես ուզում եմ շեշտել, որ մենք գնացել ենք ավելի մեծ մոնոպոլիզացիայի, քան եղել է նախկինում, ինչու, որովհետև մենք շինարարներից, տեղսկողության իրականացնողներից պահանջում ենք այնպիսի ծավալի բանկային երաշխիք, որը կարող են ապահովել գլխավորապես խոշոր կազմակերպությունները։ Եվ ես կարծում եմ, որ սա առաջին հերթին, պարոն քաղաքապետ, ձեզ պետք է մտահոգեր այն ժամանակ, երբ կառավարությունը այդ որոշումը ընդունում էր, որովհետև հայեցողության դաշտը շատ մեծ է, եւ ես անընդհատ հիշում եմ նաեւ այս վերջին աղբամանների հետ կապված մրցույթների դեպքը։ Ունենք երկու տարբեր մատակարարներ, երկուսը բերել են նույն ստանդարտի աղբամանները, կոնտեյներները, մեկից ընդունել եք խմբականակը, մյուսից չեք ընդունել, եւ բնականաբար հիմա, երբ բանկային երաշխիքի այս գործոնն է տեղի ունենում, մարդիկ կմտածեն, որ իրենց բերածը դուք կարող եք ինչ որ պատճառով, կամայական պատճառով չընդունել, եւ իրենք վախենան, որ իրենց տված այդ 100% չափով բանկային երաշխիքը քաղաքապետարանը ինչ որ կերպ կկարողանա հետ ստանալ։ Ես կարծում եմ, որ սրանք խնդրահարույց որոշումներ են, որոնք դուք պետք է վերանայեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաժակյան։ Ինչքան էլ զարմանալի չի, համաձայն եմ ձեզ հետ։